շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ կարծում եմ որ մենք պետք է ընդհանրապես վերանայենք վերարժևորենք մեր 30 տարվա անկախությունը եւ վերարժևորենք այն թե մենք ինչպես ենք օգտագործել այդ ժամանակ այո մենք պետք է վերարժևորենք վերջին 2.5 տարին ինչպես ենք օգտագործել բայց մենք պետք է վերարժևորենք նաեւ թե վերջին 30 տարին ինչպես ենք օգտագործել որտե վերջին 2.5 տարին վերջին 30 տարվա 10%-ից էլ պակասն է 7-8%-ն է եւ մենք պետք է այս հարցերի պատասխանները գտնենք եւ ելի եմ ասում մենք վերջին 30 տարում ապրել ենք հետեւյալ տրամաբանությամբ պատերազմի բացառում ոչ մի թիզ հող թշնամուն տրամաբանության մեջ չենք էլ նկատել որ այս երկուսի մեջ հակասություն կա մեզ պետք է մենք ընտրություն կատարենք եւ կենտրոնանանք այդ ընտրության վրա վերջին 2.5 տարում մենք այդ ընտրությունը կատարել ենք գուցե վատ ընտրություն ենք կատարել գուցե չենք հասկացել որ չենք հասցնելու այդ ընտրությունը կատարելու վրա բավարար աշխատանք իրականացնել, բայց օրինակ մենք ես այդ ընտրությունը կատարել եմ։ Եվ այդ ընտրության մեջ պարտվել եմ, այո։ Եվ կրում եմ դրա ամբողջ պատասխանատվությունը անձան, ուրիշ ոչ մեկ, բացարձակապես ուրիշ ոչ մեկ։ Բայց ես ասում եմ վերջին 30 տարում այդ չընտրությունը, այդ ոնց էր որ, ես ես ամբիոնից, 2015 թե 16 թվին ասել են մենք բոլորս ձև ենք անում թե մեզ հնարավոր այդ բաներով հնարավոր է լինելու խուսափել պատերազմից ձև ենք անում հիմա նույն այդքան որ տարածքների մասին այսքան խոսում ենք չէ իսկ ով է վերջին անգամ այդ տարածքներում եղել վերջինը 30 տարվա ընթացքում այնտեղ ինչ արվել ինչ արվել այնտեղ 30 տարվա ընթացքում Իսկ 30 տարվա ընթացքում ասում ենք մեր բանը զինված ուժերի զինված ուժերում բանը աշխատավարձերը ինչքան են եղել Այդ 30 մենք այդ օրակարգը ֆիքսել ենք ասել ենք մեր երկրում բանակը ունի անառարկելի հեղինակություն Բայց երբ որ համատում ենք բանակի հեղինակություն եւ բանակում ծառայության հեղինակությունը Բայց ոնց է եղել որ բոլոր պաշտոնի ով հնարավորություն ունեցել բանակից խուսափելա ով հնարավորություն ունեցել Բայց դա հետևանք չեր ունենալու Ես կներեք մի հատ ավելի սուր բան ասեմ հույս ունեմ ճիշտ կհասկացվեմ Մենք պետք է վերանայենք հայրենասիրության այն մոդելը որ դրված է եղել մեր գիտակցության մեջ Փողը տամ բանակից ազատվեմ ծննդի օրը վեր կենամ ոտի վրա խմեմ մեր բանակի կենացը եւ մեր նահատակների կենացը իմանալով որ թորս էլ ազատվելու բոլորն էլ ազատվելու են բայց մենք սրա մասին չենք մտածելու բայց ինչո՞ւ ենք ապրել 30 տարի բայց որ 5000 դրամ վերցում էինք գնում էինք քվյարկում էինք բայց որ հարկերը չէինք վճարում բայց որ հարկերի գողացված հարկերի հաշվին որ խոշոր օբյեկտները որ գազի փող չեն տալիս լույսի փող չեն տալիս բայց բարեգործություն են անում մենք էլ ծափ ենք տալիս բայց դա անհետևանք էր մնալու ես ասում եմ ես եմ միակ պատասխանատուն ես ոչ մեկ այլևս 30 տարվա պատմության մեջ ուրիշ պատասխանատու չկա միակ պատասխանատուն ես եմ ես կկանգնեմ մեր ժողովրդի դատի առաջ Եվ ինչ դատավճիռ կկայացնի մեր ժողովուրդը, ես ամռունջ այդ դատավճիռը կընդունեմ։ Բայց ես հարցեր եմ բարձրացնում։ Ես պահանջում եմ, որ այդ հարցերի պատասխանները հնչեն։ Բայց որ 30 տարի է երկրում պետական պաշտոնը եղել է հարստություն դիզելու միջոց։ Ու մենք բոլորս դա իմացել ենք։ Բայց դրա մասին չենք պատասխան չունենք տալու։ Այո։ Հանրությունը այսօր ինձնից պետք է կոնկրետ պատասխան պահանջի, բայց ես էլ ունեմ պատասխան պահանջելու շատ շատերից, այդ թվում է 2.5 տարվա ընթացքի վերաբերյալ։
մենք մսխել ենք մեր 30 տարին։ Կարող է 2.5 տարին ենք մսխել։ Բայց 2.5 տարին 30 տարվա 10%-ն էլ քիչ է։ Եթե 30 տարի մսխելը մեզ համար դարել է արդեն կոդ մտածողության։ Եթե ոնց ենք մենք 2.5 տարվա ընթացքում 30 տարվա տրամաբանությունը շրջելու հակառակ։ Չնայած դա մեզ չի ազատում է պատասխանատվությունից, ես ընդամենը բարձրաձայն, ուզում ենք մտածենք, ասում ենք Շուշին ծախել են, ով է ծախել Շուշին, Շուշին եթե ծախել են, ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին, բայց որ պետք էր ինչի էր այդ վիճակում, մեզ այդ տարածքները ազատագրված պետք էին, բայց եթե պետք էր այդ, ինչի են, հիմա էլ ինձ ասում են, բան, այ ինչի գնացին Լեռնային Ղարաբաղի Արցախի նախագահի ինագուրացիան, ինչի Շուշիում արեցին, պատկերացնում եք 30 տարի ամբողջ հայ էլիտան համարել է, որ Շուշին Լեռնային Ղարաբաղի քաղաք է, եւ Լեռնային Ղարաբաղի նախագահը, Արցախի նախագահ, իրավունք չունի ընդ միջոցառում անելու։ Այդտեղ է հանձնվել Շուշին։ Երբ որ վերնագրերում գրվել է, որ ինքը էստեղ է, բայց մտքերում ինքը այդտեղ չի եղել, որտեղ եթե այդտեղ լիներ, տենց հարց չէր ծագի։ Այդտեղն է, որ ասում է, ուխտին նստած, ինչի՞ չեք կուզեկուզ մանեկե։ Բայց եթե ուխտին նստած կուզեկուզ եք մանկալու, այդ ուխտը ձեր ինչին է պետք ժողովուրդ։ Դուք ուխտ եք ուզել, թե չեք ուզել։ Ինչ ներդրում է արվել, այս վերջին մի քանի տարում մի քանի նվիրյալ, այսինքն մի քանի նվիրյալ գործարարներ ընդեղ ներդրումներ են արել, հետ է եղել, իսկ ինչ է եղել ուրիշ։ Այդ տարածքները այդ ժամանակ չեն հանձնվել, հոկտեմբերին չեն հանձնվել, այդ տարածքները 30 տարի հանձնվել են, երբ որ ընդեղ մոլախոտ է աճել։ Արթուր Մանուկյան,